İranî Gılxavor Divanageti taratsaşırjanayin banaktsutyunneri ais puli verchin kangarı Turkiyan e. İstanbulum Zarifi Turk gortsenker Çavuşoğlu'n haytararel e vor Turkiyan hamazayn e İranî het entartsakel hamagortsaktsutyunə Qarabağyan khntri karkavorman hartsum. Anrajeşt e nepastel hradatari amrapndmanə. Հանուն տարածաշրջանում աշխարհակաղակական ու տնտեսական կայունության Թուրք դիվանագետը սեղանին է դրել 6-ակոմ պլատֆորմի քարտեզը։ Անկարան դեռ 2008-ին ռուս-վրացական պատերազմից հետո էր ուզում այս հարթակով իբր խաղաղության, կայունության երաշխիքներ ստեղծել Հայաստանում, Ադրբեջանում, Իրանում, Վրաստանում եւ Ռուսաստանում, բայց 13 տարի առաջ Թուրքիային չհաջողվեց 6-ակոմ համաձայնության հասնել։ Չստացվելու պատճառներից մեկը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եղած կոնֆլիկտներ։ Հիմա փաստորեն այդ կոնֆլիկտը լուծված է ըստ էության Թուրքիայի համար եւ Թուրքիան հիմա կրկին ակտիվացնում է իր այդ տեսությունը։ Çavuşoğlu'n այսօր հայտարարել է, թե 6-ակոմ համագործակցությունը ձեռնտու է բոլոր կողմերին, բայց ամենաշատը Հայաստանն է շահելու։ Թուրքագետը համոզված է, բոլորն են շահելու, բացի Հայաստանից։ Ռուբեն Մելքոնյանի պնդմամբ Թուրքիան հայասեր չի դարձել, Հայաստանի կապիտուլյացիան է շարունակվում։ Ճանապարհների ապաշրջափակումը լավ երևույթ է, կոմունիկացիաների շահագործումը լավ երևույթ է, բայց եթե դա մշակված դիվանագիտության պրոցեսի որոշակի արդյունք է, այլ ոչ թե պատերազմում պարտության, կապիտուլյացիայի եւ պարտադրված ինչ-որ երևույթ։ Ցավոք սրտի մենք հիմա տեսնում ենք, որ դրական փաթեթավորմամբ մեզ հրամցվում է մեր պարտության, մեր կապիտուլյացիայի հետևանքները։ Փորձագետները մտահոգիչ են համարում նաև այն, որ 6-ակոմ պլատֆորմով Թուրքիան մտնում է Հարավ-Կովկասյան տարածաշրջան, ինչը նշանակում է, որ Ադրբեջանն ու Թուրքիան են այս ծրագրի ամենաշահող կողմերը։ Ռուսաստանը կարծում ավելի գլոբալ խաղի դիտանկյունից է նայում այս ամենին, այս ճանապարհների ապաշրջափակմանը, վեցնյակի ստեղծմանը եւ այլն, եւ կարծում եմ դժոխ պետությունների շարքը Հայաստանն ու Վրաստանը կարող են լրացնել։ Իսկ Իրանի ուշադրության կենտրոնում տարածաշրջանի հիմնական խաղացողների հետ տնտեսական համագործակցությունն ամրապնդելն է։ Իրանը չի ցանկանում որևէ կերպ դուրս մնալ տարածաշրջանային ցանկացած ֆորմատով համագործակցություններից եւ նույնպես այս տրանսպորտային ապաշրջափակումից, որը եթե լինի, Իրանը ցանկանում է սեփական տնտեսական շահը քաղել, բացի այդ Իրանը եւ Ադրբեջանում եւ Թուրքիայում եւ ՌԴ-ում հայտարարել է երկկողմ եւ բազմակողմ համագործակցությունների վերաբերյալ ճամփորդություն։ Իրանագետն ասում է, պատահական չէ, որ Արցախյան պատերազմից հետո նորից Իրանն իր դիվանագետին գործուղել է տարածաշրջան։ Թեհրանում քաղաքական բարձր մակարդակով քննարկում են, որ Իրանը Արցախա-ադրբեջանական պատերազմի օրերին ձախողել է արտաքին քաղաքականությունը։ Հիմա Իրանը չի ուզում խաղից դուրս մնալ։ Իրանը չի ցանկանում Հարավային Կովկասում լինել երրորդական կամ երկրորդական պետություն, այսինքն գիտակցելով որ Ռուսաստանն է ներկայանում հիմնական խաղացողը, Իրանը գոնե ցանկանում է Թուրքիայի չափ ազդեցություն կամ Թուրքիայից առավել ազդեցություն ստանալ տարածաշրջանում։ Փորձագետների կարծիքով մանավանդ հիմա, երբ Թուրքիայի հետ առևտուր չեն կանում, անհրաժեշտ է ամրապնդել կապերը հարավային հարևանի հետ։ Հայ-իրանական հարաբերությունները վերջին տարիներին զուտ խոսքի մակարդակի են, պնդում են փորձագետները, եւ շեշտում՝ Իրանի հետ սահմանը օդի ջրի պես կարևոր է մեզ համար։ Գայանե Մովսիսյան, Միլենա Պողոսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։